Այն կետերը, որոնք որ նոյեմբերի 9-ի փաստաթղթում առկա էին, հողի վրա չեն պահպանվել եւ ներողություն, այսինքն Հայաստանի նախագահի պաշտոնը զբաղեցնող, նախագահի պաշտոնը զավթած մարդը գալիս է 10 տարի էլ եղել է հələ Հայաստանի նախագահի պաշտոնում, գալիս է եւ մեզ ասում է, որ գիտեք ինչ կա, ձեր նկատմամբ որևէ մեկը իր պարտավորությունները չի պահել, Ղարաբաղը հայաթափվել է այդ պարտավորությունները չպահելու պատճառով, բայց դուք պիտի գնաք եւ ինչ որ կետ կատարեք եւ իր շեֆերի եւ տերերի ուրեմն հրահանգով եկել ինչ որ ասուլիսներ էր տալիս։ Դրա համար էլ այդպես ուրեմն սկսեցին պայքարել այն փաստաթղթերի եւ պայմանավորվածությունների դեմ, որոնք որ մենք ձեռք բերեցինք օգոստոսի 8-ին, որովհետեւ օգոստոսի 8-ի ձեռք բերված պայմանավորվածությունները Հայաստանի ապաշրջափակման մասին են, Հայաստանի կախվածություններից ազատվելու մասին են եւ աշխարհի հետ գործընկերային հարաբերություններ հաստատելու մասին են։ Ինչին նրանք դեմ են, որովհետեւ թե ռոբասերժական շրջանակը, թե ինչ որ նոր ապաքաղաքական որոշ անձինք ըստ էության այդ միջավայրում անելիք չունեն։